Տանկային զորամասից մեկում ընթանում է հերթական դասաժամը։ Այն անցկացնում է ժամկետային ծառայությունը իբր տանկիստ ծանցկացրած խաղապա բրիգադի կազմում միջազգային խաղարարար առաքելությունների ներգրաված տարիներ անց էլ տանկիստի մասնակցությունը արդեն սպայի կարգավիճակում վերադարձած կապիտան Բեգլարյանը։ Ամ ճակատագիրը ամընտրությունը բոլորը մեզ դեր ունեցան, որ ես նախ ընտրեմ զինվորականի մասնագիտությունը, քանի որ մասնագիտությամբ իրավաբան եմ, իրավագիտության մագիստրոսի աշճան ունեմ, սակայն բանակը ձգեց, հետագա անցած ճանապարհս էլ կապված էր բանակի հետ, ես որոշեցի, որ իմ ներդրում, իմ լիման ունենամ զինված ուժերի զարգացման գործում։ Տեսական, այնուհետև նաև գործնական դասաժամերի միջոցով ենթակա անձնակազմին ծանր զրահտեխնիկայի կառավարման և կիրառման հմտությունները փոխանցող սպան ասում է. Ամեն օր զինվորներին է հաղորդում այն կարևոր նրբությունները, որոնց իմացությունը պարտադիր է տանկի կառավարման թիրախների անվրեպ խոցման համար։ Նախ մոտիվացիա կա մեր սերնդին կրթելու, դաստիարակելու, նրանց մեջ արյունասիրական ոգի զարգացնելուն, ու հենց տանկիստի մասնագիտությունը ունի յուրահատուկ առանձնահատկություն մնացած բոլոր ստորաբաժանումների զորատեսակների համեմատությամբ։ Տանկիստը նախ գործում է ներդաշնակորեն, պիտի ներդաշնակում մտցվի ամեն անձնակազմի յուրաքանչյուր անդամ, պետք է կարողանա առանց նույնիսկ խոսելու հասկանալով գործի մյուս զինվորի հետ։ Այդ ներդաշնակումը նախ պիտի սովորեցնենք, կրթենք, ու այդ օղակը, երբ որ ներդաշնակում ես, մարտական գործողությունների ժամանակ ստացվում է արդեն մարտ ղեկավարել, կազմակերպած մարտի մեջ մտցնել ստորաբաժանումները։ Ունեմ երկու կրսքանշան, մեկը լավագույն զինվոր մարզիկն է, մեկը քաջարի մարտիկն է։ 10 տարեկանից արտերկրում բնակված զինծառայությունը հասկացնելու նպատակով հայնիկ վերադարձած Նարեկ Մարկոսյանը 21 ամիս է ինչ ծառայում է բանակում։ Զորամասի լավագույն զինվորներից մեկն ու տանկի ավակ նշանավոր օպերատորը ասում է, երախտապարտ է ճակատագրին, որ ծառայության ընթացքում բախտ է վիճակվել դառնալ տանկիստ։ Որտեղ միշտ երազել եմ, որ թե սովորական զորքեր ծառայեմ, ինչ որ մասնագիտություն ունենամ, դուրս եկա, ավելի գնալով շատ ու շատ դուրս գալիս է տանկիստ դառնալը։ Շարունակելով խոսքը, Նարեկը հիշում է, երբեք չի մոռանա հատկապես առաջին մարտական կրակն ու դրանից ստացած տպավորությունները։ Երբ որ քեզ սեղմում է դեպի նստարանը և հետ է մեկնում, զգում ես ամբողջ այդ ուժը, զգում ես այդ ամեն ինչը, ու ոգևորեց հասկացավ, որ շատ լուրջ տեխնիկա է, պիտի շատ զգուշ և հասկանալով աշխատեմ այդ տեխնիկայի հետ։ Ուրախ եմ, որ որպես տանկիստ եմ ծառայում։ Տանկային զորամասում ժամկետային զինծառայությունը անցկացնելու համար ճակատագրին շնորհակալ է նաև տանկի մեխանիկ վարորդ Արմեն Ղանդիլյանը, ասում է խոսքերը իզորույթ է նկարագրելու այն զգացողությունը, որ համակում է իրեն տանկը վարելիս։ Երբ որ գիտակցում ես տանկի անցած ճանապարհը, ու հիմա այդ հենց մեկ այս մեխանիկներից մեկը դու ես, արդեն հպարտանալու տեղիք է տալի։ Արմենի հետ համակարծիք է նաև տանկի հրամանատար Վաչե Բաղդասարյանը։ Բախտ ավիճակվել, իհարկե դառնամ տանկիստ, դու իհարկե ոնց որ միշտ տանկիստ լինելը դա մասնագիտություն է, որը դու ձեռք ես բերում այդ աշխատանքների միջոցով։ Ասում է, որ չի լինում, որ չձգտեն և չամրապնդեն մասնագիտական հմտություններն ու կարողությունները։ Մեր աչքերը հենց առավոտյան բացում ենք, այս տեխնիկան ենք տեսնում, փակում ենք, էլի այս տեխնիկան ենք տեսնում, անընդհատ դու իրա մեջ ես, իրա հետ գործողություն ես կատարում, իրա հետ անընդհատ դու զբաղվում ես քո էկիպաժով ու կարում ես լիքը բաներ հասկանալ մանրամասն։ Առասարակ, խոսելով տանկիստի մասնագիտական հմտությունների կատարելագործման մասին, տղաները շեշտում են, ամենից կարևորն ու արդյունավետը գործնական պարապմունքներն են, դրանց շնորհիվ է հղկվում մեքենավարման և թիրախի խոցման ունակությունները, արդյունքում համակվում է սարք եղած դեպքում խնդիրը արագ և անթերի կատարելու վստահությամբ։ Սկզբից իհարկե վստահ չես, որովհետև մտածում ես, որ չես կարող այս փորձությունը հաղթահարել, բայց հետո պարապմունքների արդյունքում հասկանում ես, որ անանալին ոչինչ չկա։ Մարտական պատրաստության պլանով պարբերաբար իրականացվում են պարապմունքներ զորավարժադաշտում, ամեն անգամ գնալուց, ամեն մի փոքրիկ խափանումից, երբ որ այդ խափանումը զինվորը ինքնուրույն վերացնում է, ձեռք է բերում փորձ ու ընդունություն, որ օգնում է նրան ռեալ և ճիշտ մարտ վարելու համար։ Դու կապվում ես իրա հետ, ինչքան էլ դու նստած ես մեջին, արդեն գիտես, որ քո մեջ մի հատ լուրջ պատասխանատվություն կա, որ հենց հրամանատարն է, պետք է հենց մեխանիկ վարորդի համ իր կողք նշանառող օպերատորի հետ մի ընդհանուր այդ էկիպաժը, պետք է ինչպես սիրտն է բաբախում, տենց է պետք է այդ էկիպաժը աշխատի տանկի մեջ։
Իմի բերելով մտքերը, տանկիստը զինվորները միաբերան նկատում են. Տանկի պարագայում խնդրի արդյունավետ կատարման համար մարտական պատրաստությունից ոչ պակաս, կարևոր է հաշվարկի անձնակազմի ներդաշնակումը, մեկը մյուսին անխոս հասկանալու, միմյանց գործողությունները կանխատեսելու, ընդհանուր խնդիրը միասնաբար կատարելու ունակությունը։ Տանկի անձնակազմի ամենակարևոր առանձնահատկությունը այդ ներդաշնակությունն է, որ կարող են իրարդ գործել, հրամանատարը նշանառում է մեխանիկը։ Հիմա արդեն կրակայինների ժամանակ շատ ենք իրար հետ գործել, արդեն այդ ներդաշնակումը կա։ Իրար հասկանում ենք կես բառից, իմանում ենք ոնց անենք, ինչ անենք մեր գործի ընթացքում, առանց ոչ մի ավելորդ խոսք, առանց ոչ մի ավելորդ ինչ-որ մի բանի, մենք մեր գործը կարող ենք իդեալական կատարենք։ Փուլ առ փուլ սովորելով ներդաշնակումից բռնած մինչև մասնակցական գիտելիքների տիրապետումը, բոլորս ունենք մի նպատակ՝ հայրենիքի պաշտպանությունը, եւ բոլորս լծված ենք այդ գործին։ Ամեն մեկս էլ նպատակասլաց պիտի հասնենք մեր նպատակին։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ